դասակարգման խնդրում միացին խմբերը ունեն բարձրագույն կառուցվածք ըստ էության եւ բարդության իմաստով հաջորդ մակարդակը միացին խմբերի նկարագրության այն է 1 տարով ծնված խմբի փոխարեն կարելի է դիտարկել մի քանի տարեր եւ դրանցով ծնված խումբը, ինչպես ասում են։ Ինչ է դա։ Նկատի ունենք, որ եթե վերցնում ենք մի քանի տար եւ ուզում ենք տեսնել թե խմբի մեջ կա արդյոք մի այնպիսի ենթաբազմություն, որը ընդգրկի իր մեջ նախորդ տրված բոլոր տարրերը եւ որը իր հերթին հանդիսանա խմբում ներմուծված գործողության նկատմամբ։ Ասվածը թերևս վերացական չի, բայց ավելի կոնկրետ հիմա ես կպատմեմ, թե ինչի մասին է խոսքը։ Հաջորդ պարագրաֆը այսպիսով վերնագրված է. խմբի ենթաբազմությամբ ծնված ենթախումբ եւ խոսքը հետեւյալի մասին է։ Դիտարկենք ժխումբ, ինչպես նախկինում ենք արել, եւ դրա որևէ S ոչ դատարկ ենթաբազմություն։ Այսինքն տարերի համախմբություն նկատի ունենք։ S-ը սուրբ հակագծերի մեջ այսպես նշանակում եմ հետեւյալ բազմությունը։ Բաղկացած է S-ը սուրբ հակագծերի մեջ։ Բոլոր հնարավոր այսպիսի վերջավոր արտադրյալներից S-1, ε1 աստիճան, S-2, ε2 աստիճան, անգամ S-K, ε-K աստիճան, որտեղ S-J տարերը S բազմության այդ նախորդ ընտրված S բազմության ոչ դատարկ բազմության տարեր են, ε-J-ը պլյուս կամ մինուս 1 են։ Այսինքն ինչ ենք անում այստեղ, վերցնում ենք S-ի տարերը եւ դրանց հակադարձները եւ դրանք իրար հետ բազմապատկում բոլոր հնարավոր եղանակներով վերջավոր քանակով արտադրիչներ ընտրելով բնականաբար։ Սա իհարկե պետք է որ նշանակումն էլ այստեղ համաձայնված է նախորդ J տարով ծնված խմբի հետ, երբ վերցնում ենք 1 տար եւ այս 1 տարը ինքն իր հետ բազմապատկում բոլոր հնարավոր վերջավոր եղանակներով։ Դա նշանակում է որ կամ J-ն կամ J-ի հակադարձը, այս սահմանման համաձայն որոշակի քանակներով վերցնում ենք եւ բազմապատկում հերթականությունն էլ այստեղ կարևոր չէ։ Եվ արդյունքում այստեղ ստացվում է J-ի աստիճաններ։ Իսկ եթե տարերը մի քանիսն են, այսինքն այս բազմությունը 1 տարանի չէ, եթե այս բազմությունը 1 տարանի է, ապա ճիշտ մենք ստանում ենք J-ով ծնված միացին խմբի նկարագրությունը։ Եթե 1 տարանի չէ, ապա նոր բազմություն է ստացվում։ S-ով S սուրբ հակագծերի մեջ, այսպես կրկնում եմ, նշանակում ենք բոլոր այսպիսի վերջավոր արտադրյալների բազմությունը, որտեղ S-J-երը S բազմության տարեր են, իսկ ցուցիչները պլյուս կամ մինուս 1 են, այսինքն S-ի տարերի եւ դրանց հակադարձների բոլոր հնարավոր վերջավոր արտադրյալները։ Եվ այսպես։ Տեսնենք թե այս բազմությունը ինչ է իրենից ներկայացնում եւ արդյոք դրա հատկությունները ինչ որ ձևով կապված են խմբի գաղափարի հետ։ Պարզվում է, որ ինչպիսի լինի S բազմությունը, այս S սուրբ հակագծերով այս բազմությունը, որը մենք այսպես սահմանեցինք, սա եւս խումբ է։ Եվ դա մեր առաջիկա թեորեմն է։ Եթե S բազմությունը ոչ դատարկ բազմություն է, ապա S-ը խմբի բազմապատկում գործողության նկատմամբ խումբ է։ Այս պնդումը, այսինքն S կետ զույգը խումբ է։ Սա բովանդակությունը ո՞րն է, այսինքն ինչ իմաստ ենք մենք սրա մեջ դնում։ Այն, որ այս բազմությունը նախ պետք է տեսնենք, որ այս բազմությունում խմբի բազմապատկման գործողությունը երկտեղանի գործողություն է, այսինքն թե եթե S-ից վերցնենք որևէ երկու տար, իսկ S-ի տարերը ըստ նկարագրության այսպիսի արտադրյալներ են, որևէ երկու տար վերցնել նշանակում է վերցնել երկու այդպիսի արտադրյալ, S-1, S-2, S-K անպատասխանաբար ε1, ε-K ցուցիչներով եւ S-J1, դելտա1, S-J2, դելտա2, S-J-T, դելտա-T աստիճաններ եւ այս սրանք իրար հետ բազմապատկենք, արդյունքը ակնհայտորեն նույն տեսքի տար է, այսինքն S-ի S մեծատար S բազմության տարերի եւ դրանց հակադարձների արտադրյալ, այնպես որ բազմապատկումը խմբի բազմապատկումը այս S սուրբ հակագծերի մեջ գրված բազմության համար երկտեղանի գործողություն է։ Եվ եթե ուզում ենք համոզվել, որ S-ը այդ գործողության նկատմամբ խումբ է, ինչպես նախկինում է, պետք է համոզվել զուգորդական հատկության, չեզոք տարի արկայության եւ հակադարձների գոյության հարցը պետք է պարզաբանենք այս բազմության մեջ։ Զուգորդականությունը իհարկե տեղի ունի, որտեղ J-ի բոլոր տարերի համար է արտադրյալը զուգորդական, այնպես որ այստեղ հետաքրքրություն է ներկայացնում միայն միավորի եւ հակադարձի գոյությունը։ Դա էլ դժվար չի տեսնել։ Այսպես։ Միավորը պատկանում է S բազմության, այս սուրբ հակագծերով գրված բազմությանը, քանի որ ես կարող եմ վերցնել S-ից որևէ տար, չէ՞ որ S-ը դատարկ չի, S-ից որևէ S տար, այնտեղ գոնե մի տար կա, ապա այդ S-ը բազմապատկել իր հակադարձով։ Սա
այդ այս սուպագծերով գրված բազմության տար է, բայց մյուս կողմից հավասար է y-ին, այնպես որ y-ն իսկապես պատկանում է այս բազմությանը։ Մյուս կողմից եթե ինչ որ s1 ε1 s-k արտադրյալ ունենք, ապա դրա հակադարձը կլինի այս նույն s-երի հաջորդականության արտադրյալը ցուցիչները հակառակ հերթականությամբ եւ ցուցիչների նշանները փոխած։ Ուզում եմ ասել, որ այնինչ ներքևում գրված է ճիշտ հավասարությունը s1 ε1 անգամ եւ այլն s-k ε-կան, եթե բազմապատկենք նույն տարերի արտադրյալին հակառակ հերթականությամբ եւ ցուցիչների նշաններն էլ փոխած, կստանանք շատ բարձ պատճառով, նայեք, կենտրոնին նայենք։ Քանի որ այստեղ ես կարող եմ բազմապատկումը սկսել կենտրոնից զուգորդականության հաշվին, այստեղ կստացվի s-k-ի ε-k աստիճան անգամ s-k-ի մինուս ε-k աստիճան։ Այս զույգը միմյանց հետ արտադրյալը կլինի y եւ դրանք դուրս կգան։ Հաջորդ զույգը ձախ եւ աջ կողմերից բազմապատկելիս դարձյալ միավոր կստացվի։ Այդպես շարունակ ամենավերջին, այսինքն այդ պարագայում ասում ենք, որ դրանք կրճատվում են իրար հետ բազմապատկման ժամանակ եւ վերջին զույգը կլինի s-1 ε1-ը բազմապատկած s-1 ε-1-ով, այս արտադրյալը ի վերջո դրան է հավասար եւ դա էլ միմյանց հետ կրճատելով կստանանք y։ Այսինքն այս արտադրյալը քանի որ y է, ապա նշանակում է, որ s-1 ε1 անգամ s-k ε-k այս արտադրյալը ունի հակադարձ, ընդ որում հակադարձը նույն տեսքի է, այսինքն այն տեսքի, որ պահանջվում է s-ում ընդգրկված լինելու համար, s-ով այս s սուպագծերով բազմությունում ընդգրկված լինելու համար, հետեւաբար այդ բազմությունը թեորեմն ապացուցված է, այսինքն s սուպագծերով բազմությունը բազմապատկում կետ գործողության նկատմամբ խումբ է։ Եվ այդ հիմա ժամանակն է դրան անուն տալու, քանի որ դա խումբ է, ապա այն անվանում ենք s ենթաբազմությամբ ծնված ենթախումբ բառը կօգտագործենք այստեղ, քանի որ ենթաբազմության հետ է կապված այդ նախածանցը եւ խումբ բառը միմյանց հետ ենթախումբ, s բազմությամբ ծնված ենթախումբ կնշանակենք s գրված սուպահագծերի մեջ։ Ամեն մի ոչ դատարկ ենթաբազմության համար փաստորեն մենք կարող ենք կառուցել այդ բազմությամբ ծնված ենթախումբ։ Եվ եթե s-ը բաղկացած է 1 տարից, ապա դրանով ծնված խումբը, s-ով ծնված խումբը համընկնում է այդ 1 տարով ծնված միածին խմբի հետ։ Եվ սա այդ միածին խմբի գաղափարի ընդհանրացումն է փաստացի։ Եվ եւս մի մեր բառարանը լրացնենք, եթե j-ն s-ով ծնված խումբն է, հավասար է, այսինքն որևէ s ենթաբազմությամբ ծնված խմբին, ապա j-ի համար s-ը կոչվում է ծնորդների բազմություն, իսկ s-ի տարերը j-ի ծնորդներ։ S-ի տարերը j-ի ծնորդներ, իսկ ինքը s-ը j-ի ծնորդների բազմություն։ Օրինակ բերենք տեղադրությունների խումբը դիտարկենք, տեղադրությունների խումբը բազմապատկման նկատմամբ։ Հայտնի այսպիսի թեորեմ կա, Հարաշի 1-ի դասընթացից, որ յուրաքանչյուր տեղադրություն վերլուծում է դիրքափոխությունների արտադրյալի, այսինքն երկու երկացյալ ցիկլերի արտադրյալի։ Տau 1 անգամ տau 2 անգամ tau m արտադրյալի, որտեղ tau-երը ինչ որ դիրքափոխություններ են։ Սա հայտնի փաստ է եւ դժվար չի ապացուցել ելնելով արտադրյալի եւ տեղադրության սահմանումներից։ Եվ սա նշանակում է ընդհանրապես նոր տերմինաբանությամբ, այսինքն մեր այս նոր դիտանկյունից եթե նայենք այս հանգամանքին, սա ընդհանրապես նշանակում է, որ SN խումբը, այսինքն բոլոր տեղադրությունների խումբը ծնվում է դիրքափոխություններով։ Այլ կերպ ասած, եթե S-ով նշանակեմ բոլոր դիրքափոխությունների բազմությունը, EG, որոնք այսպիսի զույգերի բազմությունը, ապա S-ով այդ դիրքափոխություններով ծնված բազմությունը ճիշտ համընկնում է SN-ի հետ։ Բնականաբար հարց է առաջանում։ Սա պետք է մեզ հիշեցնի մի ավելի պարզ դեպք, երբ մենք խոսում ենք գծային տարածությունների եւ գծային տարածության օրինակ հենքի մասին կամ ինչպես ասում են բազիսի մասին։ Եթե վեն գծային տարածություն է եւ 1-2-ը հենք են գծային տարածության համար վեկտորների բազմությունը, որ այդ գծային տարածության հենք է, ապա այստեղ սա ինչ է նշանակում հենք լինել։ Սա նշանակում է, որ V տարածության ամեն մի վեկտոր գրում է այս վեկտորների գծային զուգակցության տեսքով, այսինքն նկարագրվում է ընտրված վեկտորների միջոցով։ Ընտրել հենք նշանակում է V-ն վեկտորների բազմությունը, որը անվերջ բազմություն է, V-ի բոլոր վեկտորները նկարագրել նախորոք ընտրված որոշակի հատկությունների բավարարող վերջավոր քանակի վեկտորների միջոցով, ինչը փորձ է անվերջ բազմությունը նկարագրել վերջավորի միջոցով։ Սա իհարկե գնահատելի մոտեցում է, բայց միշտ չի, բոլոր տարածությունները չեն, որ վերջավոր չափանի են նախ տարածությունների դեպքում եւ խմբերի դեպքում էլ տեսեք
SN-ը այս դեպքում մենք տեսանք, որ ծնվում է բոլոր հնարավոր դիրքափոխություններով։ Քանի հնարավոր դիրքափոխություն կա այն տարերից։ Հասկանալի է, որ դիրքափոխությունների քանակը հավասար է բոլոր n բազմության, 1-ից n թվերի բազմության, բոլոր հնարավոր զույգերի քանակին, ինչը հավասար է զուգորդություն n-ից երկուականին, այսինքն n անգամ n-1 երկրորդ այս թվին։ Մոտավորապես n քառակուսուց մի փոքր քիչ քանակով թիվ։ Իսկ SN-ում n ֆակտորիալ հատ տար կա, n ֆակտորիալը էապես մեծ է, եթե մանավանդ եթե n-ը մեծ է, c-ն զուգորդություն n-ից երկուական թվից։ Սա ինչ է նշանակում, որ մենք այս n ֆակտորիալ հատ տարերը կարող ենք նկարագրել ավելի քիչ քանակությամբ տարերի միջոցով։ Այսինքն ծնորդների բազմություն ընտրելը հնարավորություն է քիչ քանակի ինֆորմացիա ունենալով կամ քիչ քանակի տարեր ունենալով ավելի շատ քանակի տարեր նկարագրել։ Իմիջիայլոց նման բան մեզ բոլորիս ծանոթ է նաև թվերի տեսությունից։ Թվաբանության հիմնական թեորեմը շատերը գիտեն, չնայած քչերը կարող են այն ապացուցել, այնուամենայնիվ պնդում է թվաբանության հիմնական թեորեմը, որ կամայական բնական թիվ վերլուծվում է պարզ թվերի արտադրյալի, կամայական բաղադրյալ թիվ, կամ մեկից մեծ կամայական թիվ, եթե այլ ձևով կերպում ասենք, կամ պարզ թիվ է, կամ հավասար է ինչ-որ քանակի վերջավոր քանակի պարզ թվերի արտադրյալի։ Ինչ է սա, եթե ոչ բոլոր բնական թվերի նկարագրությունը պարզ թվերի միջոցով։ Հասկանալի է, որ պարզ թվերը պատահականորեն չի, որ պարզ են կոչվում, դրանք այն բնական թվերն են, որոնք ունեն ճիշտ երկու բնական բաժանարար։ Այսինքն պարզ քիչ թե շատ պարզ կառուցվածք ունեցող օբյեկտների միջոցով նկարագրել ավելի բարդ կառուցվածք ունեցող օբյեկտները։ Հենց այստեղից էլ սկսվել է մաթեմատիկան, ինչպես գիտեք։ Այսինքն թվերից, պարզ թվերից եւ հենց նույն թվերի տեսության կամ բնական թվերի վերաբերյալ հայտնի են բազմաթիվ խնդիրներ, որոնք պարզ ձևակերպում ունեն, բայց մինչ օրս պատասխանները հայտնի չեն։ Հենց այդ նման խնդիրներն են, որ շարժիչ ուժ են մաթեմատիկան զարգացնելու համար, այսինքն նորանոր մեթոդներ, նորանոր հնարքներ, որպեսզի կարողանանք ձեռքբերումներ կամ նվաճումներ ունենալ թեկուզ հենց բնական թվերի բնագավառում։ Շատ լավ։ Հիմա ուրեմն կամայական բաղադրյալ թիվ վերլուծում է պարզ թվերի արտադրյալի։ Սա նշանակում է, որ չնայած այդտեղ գործ չունենք խմբի հետ, մենք գիտենք, որ բնական թվերը բազմապատկանում կատարման խումբ չեն, այնուամենայնիվ դա կոչվում է ֆակտորիալության հատկություն։ Ինչ որ իմաստով պարզ թվերը, եթե այս բառապաշարն օգտագործենք, ծնորդներ են հանդիսանում բնական թվերի բազմության համար։ Համեմատենք այս իրավիճակի հետ, բոլոր տեղադրությունների բազմության համար դիրքափոխությունները ծնորդների բազմություն են եւ դրանց քանակը էապես քիչ է, քան բոլոր տեղադրությունները։ Ավելին ասեմ, դիրքափոխությունները պարզ նկարագրություն ունեն, դրանք իժի տեսքի են, այսինքն այդ տեղադրություններում միայն երկու թիվ են, որոնց ներքևում հենց այդ նույն թիվը չի գրված, կամ նույնական դիրքափոխությունները ունեն ճիշտ երկու ոչ նույնական սյուներ, այլ բառերով ասած։ Երբ մենք նախկինում առնչվել ծնորդների բազմության հետ, մենք դրա հետ առնչվել ենք նաև իմիջիայլոց այստեղ բնական հարց է առաջանում, իսկ կարելի է արդյոք SN-ի ծնորդների քանակը քչացնել, այսինքն բացի դիրքափոխություններից ավելի քիչ բազմություն ընտրել, որոնցով SN-ը ծնվի, եւ այդ խնդիրը լուծելի է իրականում, այսինքն մենք այստեղ բավականաչափ շատ ենք, այս դիրքափոխություններից ոմանք կարելի է դեն նետել եւ այնուամենայնիվ դրանցով բոլոր տեղադրությունները կստացվեն։ Եթե մենք դա հասկանալու համար նայեք, այստեղ գրված է մի առնչություն, նույնություն, որը դիրքափոխությունների բազմապատկումը հաշվելով անմիջապես կստանանք։ Այսինքն եթե վերցնենք 1i դիրքափոխությունը, բազմապատկենք 1j-ով եւ այդ արդյունքը բազմապատկենք դարձյալ 1i-ով, ապա ճիշտ կստանանք i-j դիրքափոխությունը։ Սա անմիջապես բերում է հետևյալ եզրահանգման, որ բոլոր տեղադրությունները, SN-ները, որոնք ծնվում են բոլոր դիրքափոխություններով, կարող ենք որպես ծնորդների բազմություն վերցնել նոր S1-ով նշանակենք բազմությունը, որը կազմված է միայն 1, 2, 1, 3 եւ 1n այս տեսքի դիրքափոխություններից։ Չէ՞ որ ինչպես վերևում ասացի, յուրաքանչյուր դիրքափոխություն վերլուծվում է սրանց այս ընդգծվածների արտադրյալին, իսկ ամեն մի տեղադրություն վերլուծվում է i-j դիրքափոխությունների արտադրյալի։ Արդյունքում ամեն մի տեղադրություն կվերլուծվի 1, 2, 1, 3, 1n տեսքի դիրքափոխությունների։ Իսկ սրանց քանակը, ինչպես տեսնում եք, n-1 հատ է։ Այսինքն այս թիվն էլ էապես կարելի է քչացնել n երկրորդ անգամ կարելի է քչացնել այսքան ծնորդ եւ սա էլ դեռ սահմանը չի
եւ սա էլ դեռ սահմանը չի, եթե բազմության խմբի լայնություն ասելով հասկանանք այդ խմբի մինիմալ քանակով ծնորդների բազմության հզորությունը, սա ընդհանուր տերմին է, ապա որ այս վերջին դատողությունից բխում է, որ SN խմբի համար SN խմբի լայնությունը փոքր կամ հավասար է n-1-ից, այսինքն առնվազն n-1 ծնորդ մենք նշեցինք, որոնցով ամբողջ խմբը ծնվում է։ Եվ սա էլ կարելի է քչացնել իրականում SN-ի ծնորդների SN խմբի լայնությունը 2-ի է հավասար, որովհետև այստեղ գրված 1, 2 դիրքափոխությունը եւ 1, 2, 3, 4 մինչեւ n այս ցիկլով, այս երկու տարրերով ծնվում է ամբողջ խումբը, ինչը եւս հատուկ այս բանաձևերի միջոցով հեշտությամբ ստացվում է, նայեք։ Եթե սիգմայով նշանակենք 1, 2, 3 n ցիկլը, ես դրա հիմնավորումը կբերեմ, մանրամասների մեջ առանձնապես չմտնելով, եթե սիգմայով նշանակենք այս ցիկլը, ապա եթե վերցնենք 1, 2 դիրքափոխությունը կենտրոնում գրենք աջից սիգմա եւ ձախից սիգմա մինուս 1, ապա այս արտադրյալը կստացվի դիրքափոխություն սիգմա 1, սիգմա 2, որտեղ սիգմա 1 նշանակում է սիգմա 1 դիրքափոխությունը կիրառած 1-ի վրա այս ցիկլը, այսինքն տվյալ դեպքում սիգմա 1-ը 2 է, սիգմա 2-ը 3, սա կստացվի 2, 3։ Եվ այս ցիկլի հակադարձնել իհարկե այստեղ գրված է, եւ նման դատողություններով եւ աստիճան բարձրացնելով այս ցիկլը կամայական այս հաշվարկների միջոցով մենք կարող ենք տեսնել, որ կամայական դիրքափոխությունը ի վերջո վերլուծվում է այս երկու տեղադրությունների արտադրյալով 1, 2 դիրքափոխություն եւ 1, 2, 3 մինչեւ n այս n երկարությամբ ցիկլի այս երկու տարերի տարբեր տարատեսակ արտադրյալների ու դրանց հակադարձների արտադրյալի միջոցով կարելի է ստանալ կամայական տեղադրություն։ Այսպիսով սա հետաքրքիր է, փաստորեն կամայական տեղադրություն ներկայացում է շատ կոնկրետ երկու տարերի արտադրյալի միջոցով, միայն թե արտադրիչների հերթականությունը պետք է ընտրել համապատասխան ձևով, եւ այս բազմության լայնությունը 2 է։ Այլ օրինակներ կարելի է բերել, օրինակ, բոլոր զույգ տեղադրությունները եւս խումբ են եւ դրանց համար ծնորդներ են նշանում 3 երկարությամբ ցիկլերը, սա եւս կարելի է ստուգել ելնելով սահմանումներից դժվար չի։ Եվ մյուս օրինակը, որ այստեղ առանձնահատուկ ուշադրության է արժանի, չվերասերված մատրիցների խումբը G, L, N, R, ասենք իրական գործակիցներով։ Սրանք այն մատրիցներն են այն չափի մատրիցները, որոնց գործակիցները իրական թվեր են եւ որոնց որոշիչը հավասար չի 0-ի։ Այս խումբը ծնվում է բոլոր այսպես կոչված տարրական մատրիցներով։ Տարրական մատրիցներով, իսկ տարրական մատրիցներ կոչվում են այն մատրիցները, որոնք ստացվում են միավոր մատրիցից դրա տողերի նկատմամբ կատարելով տարրական ձևափոխություններ։ Այսպես, եթե միավոր մատրիցը, որի անկյունագծի վրա 1 են, իսկ մնացած մասում տեղերում 0-ներ, միավոր մատրիցի որևէ երկու տողի տեղը փոխենք, ստացված մատրիցը կոչվում է առաջին տեսակի տարրական մատրից եւ ընդունված է նշանակել J-ը, որտեղ ին ուժին ցույց են տալիս, թե որ համարի տողերն են տեղափոխել։ 3 տեսակի տարրական մատրից կա։ Առաջինը տեսակին այն էր, ինչ նկարագրեցի, երկրորդ տեսակի տարրական մատրիցը միավորից տարբերում է հետևյալով. նրա անկյունագծի վրա մի տեղում գրված է որևէ լամդա տիպ 0-ից տարբեր, մնացած տեղերում 1, իսկ մնացած տեղերում գրված է 0։ Եվ երրորդ տեսակի տարրական մատրիցներ, որոնք ստացվում են միավոր մատրիցից, եթե դրա տողերի նկատմամբ կատարենք երրորդ տեսակի տարրական ձևափոխություն, այսինքն ինչ որ մի տող պատկենք լամդայով գումարենք մեկ այլ J համարով տողի։ Դրանք բարձրագույն տեսքի մատրիցներ են, յուրաքանչյուր տարրական մատրիցում n կամ n plus 1 հատ տար կա, որոնք 0-ից տարբեր են, մնացածը 0 են։ Մինչդեռ n չափի մատրիցում n քառակուսի տար կա, այդ n քառակուսի տարերից կամ n-ը կամ n plus 1-ն են, որ 0-ից տարբեր են, ընդ որում դրանցից n հատը գրված է անկյունագծի վրա, երկրորդ եւ երրորդ տեսակի դեպքում, իսկ առաջի տեսակի դեպքում n-2 հատն է գրված անկյունագծի վրա։ Սրանք կարծես տեսանելի փաստեր են եւ կամայական 0-ից տարբեր որոշիչ ունեցող մատրից տարրական ձևափոխություններով կարելի է բերել, ինչպես գիտենք ալգորիթմը, տարրական ձևափոխություններով կարելի է բերել միավոր մատրիցի, սա Գաուս-Ջորդանի ալգորիթմն է, ինչից բխում է, որ կամայական չվերասերված մատրից հավասար է տարրական մատրիցների արտադրյալի։ Հիմա, օգտագործելով մեր այս վերջին գիտելիքները կամ բառերը, տերմինները, որ մենք ներմուծեցինք եւ գաղափարները, կարող ենք ասել, որ չվերասերված մատրիցների G-ը R խումբը ծնվում է
այս 3 տեսակի տարական մատրիցների խմբով։ Այս 3 տեսակի մատրիցներով, որոնք իսկապես տարական տեսք ունեն։ Եվ դրանք տարբեր եղանակներով բազմապատկելով կարելի է ստանալ ցանկացած մատրից, որի որոշիչը 0 չի։ Սա այն էր, ինչ ես ուզում էի պատմել տվյալ այս ոչ դատարկ բազմությամբ ծնված ենթախմբի մասին։ Մենք հասկացանք, որ այդ խմբի տարերը միարժեքորեն նկարագրվում են կամ լիովին նկարագրվում են ավելի ճիշտ S-ի տարերի միջոցով, դրանք S-ի տարերի եւ դրանց հակադարձների բոլոր հնարավոր վերջավոր արտադրյալներն են։ Եվ հիմա առաջ տանելով այս գաղափարը խոսենք ավելի ընդհանուր մի բանի մասին, այսպես կոչված խմբի ենթախմբի մասին։ Եթե հակիրճ լինենք, ապա խմբի ենթախումբ կոչվում է դրա այնպիսի ենթաբազմությունը, որը խումբ է խմբում առկա գործողության նկատմամբ։ Սա որպես սահմանում կարելի է ընդունել, իսկ հիմա ավելի ֆորմալ մոտեցումով նայենք, թե ինչ տարատեսակ սահմանումներ կան այդ սահմանմանը համարժեք։ Եվ այսպես, Ž խմբի H ոչ դատարկ ենթաբազմությունը, ուշադրություն դարձեք, սա կարևոր է, Ž խմբի ենթաբազմությունը պետք է լինի դատարկ, ենթաբազմությունը H կոչվում է Ž խմբի ենթախումբ եւ օգտագործում ենք փոքրի նշան, գրում ենք H-ը փոքր է Ž, եւ սա կարդում ենք H-ը J-ի ենթախումբ է, կամ J մեծ է H, այսինքն դարձյալ H-ը J-ի ենթախումբ է նույն իմաստով։ Եվ այս եթե H-ը փակ է J-ի խմբի գործողության նկատմամբ, այսինքն փակ է J խմբի գործողության նկատմամբ, այս դարձվածքը նշանակում է, որ H-ի տարերը բազմապատկելիս մենք ընկնում ենք H-ի մեջ, այսինքն H-ի տարերի բազմապատկելու արդյունքը H-ի տար է, մեծատար H-ի մասին է խոսքը։ Սա մեկ, այսինքն H-ը փակ է J-ի նկատմամբ, եւ ոչ միայն փակ է, այլև այդ գործողության նկատմամբ H-ը խումբ է։ Եվ այսպես, եթե H-ը փակ է այդ գործողության նկատմամբ եւ ոչ միայն փակ է, այլև խումբ է, ապա ասում ենք, որ H-ը J-ի ենթախումբ է։ Այստեղ կարևոր նրբությունն այն է, որ H-ը ոչ միայն ենթաբազմություն է, այլև H-ը խումբ է J-ում արդեն նախորդ տրված գործողության նկատմամբ։ Այսինքն, եթե սա միայն H-ի տարերը բազմապատկենք, դա խմբային գործողություն է ստացվում։ Ըստ կարծում եմ հասկանալի է բնական սահմանում է ենթաբազմություն, որը խումբ է նույն գործողության նկատմամբ։ Օրինակներ դիտարկենք երկու ծայրահեղ դեպք կա, այսինքն կամայական խումբ օժտված է ենթախմբով։ Այսպես յուրաքանչյուր խումբ ինքը իր ենթախումբ է։ Ինչու՞։ Շատ պարզ է, որտեղ J-ն J-ի ենթաբազմությունը մեկ եւ J-ի եղած գործողության նկատմամբ խումբը սա ակնհայտ պնդում է ըստ էության։ Եվ եթե միայն միավորից կազմված ենթաբազմությունը վերցնենք, ապա սա J-ի ենթախումբ է, որովհետև այն փակ է J-ի գործողության նկատմամբ միավորը ինքն իր հետո միավորը բազմապատկելիս ստանում ենք J, եւ J-ի այստեղ միավորը կա եւ J-ի հակադարձը հենց J-ն է, սա եւս ակնհայտ է։ Եվ երրորդ օրինակը ունիվերսալ օրինակ, որ նախորդ պարագրաֆից ստացվում է, J-ի կամայական ոչ դատարկ ենթաբազմություն S եթե վերցնենք, ապա S-ով ծնված ենթախումբը ոչ այլ ինչ է, քան J-ի ենթախումբ։ Հենց դա էլ մենք այնտեղ ապացուցել ենք։ Ճիշտ է, այնտեղ ենթախմբի գաղափար չէինք ներմուծել, հիշեցնում եմ։ Մենք այս բազմությունը S-ով ծնված այս բազմությունը անվանեցինք S-ով ծնված ենթախումբ, այսինքն առանձին ենթախումբ դեռ չունենք, S-ով ծնված ենթախումբ։ Հիմա մենք ընդհանուր դարապես սահմանեցինք ենթախմբի գաղափարը եւ S-ով ծնված ենթախումբը իսկապես ենթախումբ է այս նոր իմաստով, ավելի լայն իմաստով։ Համաձայն սահմանման իհարկե։ Եվ այս պայմանները, որ ոչ դատարկ ենթաբազմությունը, եթե փակ է եւ խումբ է այդ գործողության նկատմամբ, կարելի է փոխարինել մեկ պայմանով, ֆորմալ պայմանով կապված բազմապատկման հետ։ Հա թե ինչպես է հնչում այդ պայմանը։ J-ի ոչ դատարկ H ենթաբազմությունը J-ի ենթախումբ է, այն եւ միայն այն դեպքում, երբ ցանկացած x եւ y տարերի համար H-ից x-ի հակադարձը, եթե բազմապատկենք y-ով, դարձյալ ստանում ենք H-ի տար։ Այս պայմանը բավարար եւ անհրաժեշտ է, որպեսզի H-ը լինի խումբ։ Եվ ոչ միայն խումբ, այլ H-ի ենթախումբ բնականաբար։ Ապացույցն էլ այդքան բարդ չի, եկեք արագ անցնենք դրա վրայով։ Ենթադրենք H-ը J-ի ենթախումբ է եւ ցույց տանք, որ այս պայմանը տեղի կունենա։ Եթե H-ը J-ի ենթախումբ է, սա նշանակում է, որ նայեք սահմանումը։ H-ը փակ է J-ի գործողության նկատմամբ, այսինքն H-ի տարերը բազմապատկելիս ստանում ենք H-ի տարեր, եւ եւս մեկ անգամ սա իր հերթին նշանակում է, որ ցանկացած x y-ի համար H-ից x անգամ y-ը պատկանում է H-ին։ Սա մեկ փակությունն է, այնուհետև քանի որ H-ը խումբ է, ապա միավորը պետք է պատկանի H-ին եւ կամայական x-ի համար դրա հակադարձը պետք է պատկանի H-ին։ Հիմա
x y-ը եթե պատկանում են h-ին, ապա փաստացի x-1-ը եւս պատկանում է h-ին։ Եվ փակության շնորհիվ միանգամից ստանում ենք, որ x-1 անգամ y-ը եւս պիտի պատկանի h-ին։ Այո, աստղանիշ առնչությունը ապացուցվեց նրանից, որ h-ը h ենթաբազմությունը ենթախումբ է։ Հակառակը, ենթադրենք J-ի h ոչ դատարկ ենթաբազմությունը բավարարում է աստղանիշ պայմանին։ Սա նախ, որ h-ը դատարկ չի, այստեղից դատարկ բազմություն չի, բխում է, որ կա գոնե մի տար x h-ից, վերցնենք այդ x տարը, եւ գրենք այս աստղանիշ պայմանը x-ի եւ y-ի փոխարեն վերցնելով, y-ի փոխարեն եւս վերցնելով x։ x տարերը պատկանում են h-ին, համաձայն աստղանիշ առնչության, x-1 անգամ x-ը պետք է պատկանի h-ին, ինչը որտեղից անմիջապես բխում է, որ n պատկանում է h-ին, շատ բարի, n պատկանում է h-ին, այժմ վերցնենք կամայական x եւ դիտարկենք x եզույքը, y-ի փոխարեն հիմա էլ վերցնում եմ n, այս աստղանիշ առնչության մեջ։ x եզույքը եւ x-1 անգամ n պետք է պատկանի h-ին համաձայն աստղանիշ առնչության, բայց x-1 x-1-ի է հավասար։ Հետեւաբար կամայական x-ի համար h-ից x-1-ը պատկանում է h-ին։ Վերջապես հիմա տեսնենք, որ h-ը փակ է արտադրյալ գործողության նկատմամբ, այսինքն h-ում արտադրյալը երկտեղանի գործողություն է։ Վերցնենք x-y-ը h-ից, համաձայն աստղանիշ պայմանի արդեն ապացուցել ենք x-1-ը նույնպես պատկանում է h-ին, ուրեմն x-y-ը պատկանում է h-ին, սրանից բխում է, որ x-1 եւ y զույգը պատկանում է h-ին, եւ ըստ աստղանիշ պայմանի, եթե x-1 եւ y-ը պատկանում է h-ին, այստեղից բխում է, որ x-1-ի հակադարձ անգամ y-ը պատկանում է h-ին, բայց x-1-ի հակադարձը, եթե հիշում եք, հավասար է x-ի, ուրեմն ստացվում է, որ x-y-ը պատկանում է h-ին, ինչից սա կամայական x-y-ի համար h-ից x անգամ y-ը պատկանում է h-ին, այսինքն h-ը փակ է, h-ի համար բազմապատկում երկտեղանի գործողություն է։ Ահա մենք ենթախմբի գաղափարը վերածեցինք այսպիսի ձևական մի պայմանի ստուգման, որտեղ ընդհանրապես պետք է բազմապատկման մի հատկություն ստուգել, որ կամայական x-y-ի համար h-ից x-1 անգամ y-ը պատկանի h-ին։ Ենթախմբերի օրինակներ դիտարկենք SN խմբում զույգ տեղադրությունները, բոլոր զույգ տեղադրությունները ենթախումբ են, դրանք նշանակում են n-ով, սրանց քանակը n ֆակտորիալ երկրորդ է, այսինքն ճիշտ կեսն է։ Սրա մեջ 1, 2, 3 ցիկլով ծնվածը ենթախումբ կլինի իր հերթին։ 1, 2, 3 ցիկլով սա զույգ տեղադրություն է, եւ դրա աստիճանները եւս կլինեն զույգ, ըստ տեղադրության զույգության սահմանման, այստեղ 3 տար կա, այս տարի կարգը 3 է, եւ այսպես SN-ի կարգը n ֆակտորիալ է, n ֆակտորիալ տարանոց խմբում n ֆակտորիալ երկրորդ այսքան քանակով ենթախումբ, սրանում էլ ես բերեցի 3 տարանի ենթախմբի օրինակ, այսինքն ենթախմբերի իրար մեջ ընկած ենթախմբերի հաջորդականություն։ Պարզ է, որ ենթախմբի ենթախումբը ենթախումբ կլինի սկզբնականի մեջ, այսինքն այս 1, 2, 3-ը ենթախումբ կլինի նաև SN-ի մեջ, դա բխում է ենթախմբի սահմանումից։ Այլ օրինակ, չվերացերված մատրիցների խմբում, լրիվ գծային խմբում, այլ կերպ ասած, ենթախմբի օրինակ հանդիսանում բոլոր այն մատրիցները, որոնց որոշիչը ուղիղ հավասար է 1-ի։ Այս բազմությունը, մեկ որոշիչով մատրիցների բազմությունը նշանակում է SLN R-ով եւ սա կոչվում է հատուկ գծային խումբ։ Սրանք էլ որոշակի նշանակություն ունեն, մեկ որոշիչով մատրիցները եւ որ դա ենթախումբ է համոզվելու համար բավական է ստուգել աստղանիշ պայմանը, տեսեք։ Այս պայմանը վերցնենք երկու մատրից, որոնց որոշիչը հավասար է 1-ի, այսինքն SLN R-ից երկու մատրից, A եւ B, որոնց որոշիչը հավասար է 1-ի, եթե որոշիչը 1 է, ապա սրանցից յուրաքանչյուրը հակադարձելի է պարզ է, որտեղ 0-ի հավասար չի, եւ A-1-ի որոշիչն էլ հավասար կլինի 1-ի, դա էլ պարզ է, որտեղ անգամ A-1-ի որոշիչը 1 է։ Եվ վերջապես A-1 անգամ B-ի որոշիչը հավասար կլինի A-1 անգամ A-1-ի որոշիչ անգամ B-ի որոշիչ եւ արդյունքում դարձյալ կստանանք 1։ Ինչ է ստացվում, որ եթե A-ն ու B-ն պատկանում են SLN R-ին, ապա A-1 անգամ B-ն եւս պատկանում է SLN R-ին, ինչը համաձայն այդ հայտանիշի վերևում բերված աստղանիշ պայմանի նշանակում է, որ SLN R-ը լրիվ գծային, հատուկ գծային, այս SLN R-ը հատուկ լրիվ գծային խմբի օրինակ է եւ հատուկ գծային խումբ տերմինը իզուր չի, որ վերագրել ենք SLN R-ին։ Այսինքն խումբ բառի մասին ես հիմա ակնարկում։ Այլ խմբի օրինակ
կա ժելներում այլ խմբեր կան, որոնք կոչվում են այսպես կոչված օրթոգոնալ մատրիցների խումբ, ONR-ով են նշանակում, դրանք այն մատրիցներն են, որոնց հակադարձը համընկնում է այդ մատրիցի տրանսպոնացվածի հետ։ Օրթոգոնալ, այսինքն A-1 հավասար է տրանսպոնացվածին եւ B-1 հավասար է տրանսպոնացվածին, այս պայմանից բխում է, որ A-1 անգամ B-ի տրանսպոնացվածը եւս հավասար կլինի A-1 անգամ B-ի հակադարձին, այսինքն օրթոգոնալ լինելու պայմանը։ Այստեղ գրված է, տեսնում եք, որ A-1 B-ի տրանսպոնացվածը հավասար կլինի, ինչպես գիտենք, արտադրյալի տրանսպոնացվածը հավասար է այդ մատրիցների տրանսպոնացվածների արտադրյալին հակառակ հերթականությամբ, այսինքն B-ը անգամ A-1-ի տեղաշրջան, բայց քանի որ B-ի տրանսպոնացվածը հավասար, քանի որ B-ն օրթոգոնալ է, B-ի տրանսպոնացվածը կարելի է փոխարինել B-1-ով, A-1-ի տրանսպոնացված տառը կարելի է փոխարինել -1-ով, կստացվի A-1-ի հակադարձ, կստացվի A եւ B-1A, այսպիսով A-1, իսկ B-1-ան հավասար է A-1 անգամ B-ի հակադարձին, ինչը եւս ակնհայտ է, այսպիսով A-1 B-ի տրանսպոնացվածը հավասար է A-1 B-ի հակադարձին, ինչը նշանակում է, որ A-1 B մատրիցը օրթոգոնալ է։ Այսպիսով, եթե A-ն ու B-ն օրթոգոնալ են, ապա A-1 B-ն եւս օրթոգոնալ է։ Եվ սա նշանակում է, որ օրթոգոնալ մատրիցները եւս լրիվ գծային խմբի ենթախումբ են կազմում։ Ենթախմբի մասին ես կուզենայի սրանով սահմանափակվել եւ առաջիկայում պատրաստվում եմ խոսել ենթախմբի այլ հատկության մասին, թե մասնավորապես թե քանի տար կարող է ունենալ ենթախումբը կախված խմբի տարերի քանակից։ Այստեղ անսպասելի արդյունք կա, որը հայտնի է Լագրանժի թեորեմ անունով, եւ առաջիկայում մենք խոսենք ենթախմբի այդ հատկության մասին։